Բարի օր, դուք դիտում եք Մամբան Հերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Շարունակվում է Իսլանդիայի նախագահի այցը Վրաստան, այսօր կլոր սեղանի ձևաչափով երկու երկրների միջև տեղի կունենա գործարար հանդիպում։ Ներկաների առջև խոսքով հանդես կգա տնտեսության և կայուն զարգացման նախարարը։ Դրանից հետո Գուդնի Յոհանեսոնը կայցելի շփման գիծ և կծանոթանա տեղում տիրող իրավիճակին։ Նախատեսված է հանդիպում խորհրդարանի նախագահի հետ։ Երկում հանդիպում կկցվի նաև Վրաստանի վարչապետի հետ, որից հետո ԶԼՄ-ների համար համատեղ հայտարարություն կարվի։ Տեղեկացնենք, որ երեկ Գուդնի Յոհանեսոնն արդեն հանդիպել է նախագահի հետ, կողմերը քննարկել են Վրաստանի եվրոինտեգրման գործընթացը։ Ուշադրությունը դարձվել երկրների միջև հնարավոր համագործակցությանը և փորձի փոխանակմանը։ Վրաստանի արտաքին գործարանի նախարարի և Դանիայի խորհրդանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Լիզ Բեքսի հանդիպմանը քննարկված թեմաներից մեկը եվրոինտեգրման գործընթացն էր։ Ընդգծվել է Վրաստանում Դանիայի դիվանագիտական ներկայացուցչության բացումը, ինչը նոր լիցք կհաղորդի երկկողմ համագործակցությանը։ Դանիայի խորհրդանական պատվիրակությունն ընդգծել է երկու երկրների ընդհանուր արժեքներն ու շահերը։ Ուշադրության է հրավիրվել Վրաստանի եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ տալու վերաբերյալ Եվրոպական խորհրդի որոշմանը։ Դանիացի օրենսդիրները հաստատել են իրենց անսասան աջակցությունը երկրի արտաքին քաղաքականության առաջնահերթություններին։ Ինչ խմբավորմամբ է ներկայանալու վրացական քաղաքական դաշտը 2024 թվականի ընտրություններին։ Պլանների հետ կապված ընդդիմադիր դաշտում տարակարծություն է տիրում։ Նիկա Մելիան հայտարարել է նոր կուսակցության ստեղծման մասին, որը թեկնած ընտրություններին կներկայանա 4 համարի ներքո։ Մի քանի օրից նախատեսվում է կուսակցության շնորհանդեսը, որի անդամները կլինեն ինչպես նոր, այնպես էլ հին դեմքեր։ Ընդդիմության մի մասը թերահավատորեն է վերաբերում Նիկա Մելիայի հետագա հնարավորություններին, իսկ իշխող թիմի գնահատմամբ ընդդիմության միասնությունն անհեռանկարային է, իսկ հաջորդ քաղաքական միավորումը լինելու է ազգային շարժման արբանյակային կուսակցությունը։ Առանց ակցիզային ու մակնիշի մակնշման ենթակա առանձնապես խոշոր չափերի ակցիզային ապրանքներ պայլու և տեղափոխելու փաստի արդիվ Ֆինանսների նախարարության քնչական ծառայությունը բերման է ենթարկել 3 անձի։ Սամագրելոյի շրջանի 3 վայրերում ամբաստանյալների ցարգրավել է վաճարկի համար նախատեսված 54,500 տուփ առանց ակցիզի ծխախոտ, որի ընդհանուր շուկայական արժեքը գերազանցում է 256,000 լարին։ Հանցագործությունը նախատեսում է 6-ից 8 տարի ժամ կետով ազատազրկում։ Այսօրվանից մեկնարկում է հանրային դպրոցներում 2024-2025 ուսումնական տարվա առաջին դասարանցների գրանցման առաջին փուլը։ Նախնական փուլում, որը կտևի միջև մարտի 20-ը, կարող են գրանցվել կրթության հատուկ պայմանների կարիք ունեցող երեխաները։ Դպրոցական տարիքի վերաբերյալ Վրաստանի հանրակրթության մասին օրենքում կատարված փոփոխության համաձայն, այն երեխաները, ովքեր միջև դեկտեմբերի 1-ը կդառնան 6 տարեկան, կկարողանան գրանցվել առաջին դասարանում։ Այս փոփոխությամբ ուսումնական տարվա սկզբի հաջորդ օրվանից մինչև դեկտեմբերի 1-ը ծնված անձանց ծնողները կամ օրինական ներկայացուցիչներն իրավունք ունենան ընտրելու շարունակել հաճախել մանկապարտեզ կամ գրանցվել որպես առաջին դասարանցի։ Առաջին դասարանցների գրանցումն իրականացվում է 4 փուլերով այսօրվանից մինչև հուլիսի 12-ը։ Եվ թվարկման վերջում Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընթանում է այսպես կոչված Սուպեր 3 շաբթին։ Ամերիկացիները միևնույն ժամանակ 15 նահանգներում մասնակցում են պրայմերիզների և ընտրում նախագահի թեկնածուներին։ Մի քանի նահանգներում քվեարկությունն արդեն ավարտված է։ Ջո Բայդենը հաղթել է Մինեսոտայում, Կոլորադոյում, Ալաբամայում, Տեխասում, Արկանազասում և Մենյում անցկացված դեմոկրատների պրայմերիզում։ Իսկ ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը հանրապետականների պրայմերիզներում, ինչ վերաբերում է Վերմոնտ նահանգին, ապա ըստ նախնական արդյունքների հանրապետականների պրայմերիզում ամենայն հավանականությամբ կհաղթի Դոնալդ Թրամփի գլխավոր մրցակից Նիկի Հեյլին։ Անցյալ շաբաթ նա նաև հաղթել է Վաշինգտոն նահանգի նախնական ընտրությունները։ Ըստ լրատվամիջոցների Ջո Բայդենը հեշտությամբ կհաղթի դեմոկրատների պրայմերիզում, սակայն ակտիվիստները, ովքեր դեմ են Ամերիկայի նախագահի Իսրայելին աջակցելուն, ի նշան բողոքի կոչանում ամերիկացիներին չքվեարկել։ Այժմ ամառ նախատեսել էինք այսքանը, եթերում կլինենք ժամը 15:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար, առայժմ։